մենք ունենք օրինակ երևելի կանայք, ինչպես օրինակ Սիրան Սեզան, ունենք Զաբել Եսայանը, որ Օսմանյան կայսրությունում առաջին կնոջ իրավունքները պաշտպան, Դիանա Ագարը, որ աշխարհի առաջին դեսպանն էր, ընդհանրապես աշխարհում առաջի դեսպանն էր, որ հայ էր, այո։ Եվ այս խոսել այդ ամեն ինչից հետո, որ հայ կինը չունի այդ իրավունքները, ինձ թվում է այդքան էլ մի փոքր չափազանցված։ Իհարկե խնդիրներ կան, ես կուզենայի ձեզանից լսել այ մնացածը։ Դու շատ լավ թվարկեցիր այդ կանանց եւ անշուշտ կան շատ ավելի, քան մենք թվարկում ենք, եւ ասեմ, որ Հայաստանում, երբ որ 18 թվականին Հայաստանը անկախացավ, հայ կանայք իրենք ստացան ընտրելու իրավունք։ Այդ ժամանակ ոչ Միացյալ Նահանգներում եւ Անգլիան նոր էր սկսել, կարծեմ, բայց Բելգիայում 1948 թվականին է եղել։ Այսօր որ մարդու իրավունքների եւ ունեինք 3 կին, որ ներկայացված էին ազգային ժողովում։ Այնպես որ ասել, որ հայ կինը նսեմացած է, կարևոր դեր չի ունեցել իրավունքների չի ունեցել, ոչ, այդպես չէ։ Ուղղակի հայ կինը պետք է վաստակի երևի, մենք պետք է վաստակենք մեր իրավունքները եւ ասեմ, որ նույնիսկ այսօր մեր ազգային ժողովում արդեն 40%-ը, մենք 41-ից 42 կին падգամավոր ունենք, բայց ինձ համար այդքան էլ չի սահմանափակվում, այո, եւ միայն քաղաքականությամբ չի սահմանափակվում, վերցնենք որևիցե ասպարեզ եւ մենք կգտնենք մենք երկուքին, որ այդ ասպարեզում փայլում է, պետք ունենք ավելի կանանց, այո, հեշտ է տրվում սա կանանց, ոչ, պետք է շատ ավելի աշխատենք, բայց ես կարծում եմ, որ երբ որ աշխատում ենք եւ ի ցույց ենք դնում մեր կարողությունները, տղամարդիկ լավ էլ ընդունում են։ Գնահատում են։